Ազգային ժողովում դարձյալ կրքեր են բորբոքվել։ Առավոտյան մեկնարկած հերթական նիստում ընդդիմադիր պատգամավոր Աննա Գրիգորյանը իր ելույթում քննադատաբար անդրադարձել է գործարար Սամվել Կարապետյանի կալավորմանը և Հայ Առաքելական եկեղեցու դեմ ընթացող գործընթացներին։ Նրա հայտարարությանը տեղից արձագանքել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ինչի հետևանքով նիստում իրավիճակը կտրուկ լարվել է։ Որևէ կերպ չվախենաք, ես չեմ վախենում, 100 հազարավոր մարդիկ չեն վախենում և իսկապես չկա մի բանտ, որում կարող եք տեղավորել 100 հազարավոր մարդկանց, ովքեր պահելու են իրենց ինքնությունը, ովքեր լինելու են եկեղեցու կողքին և այն մարդկանց կողքին, ովքեր իսկապես արժեք են ստեղծում։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ, տիկին Գրիգորյան։ Լռություն։ Առաջարկ կա։ Լավ, դահլիճում լռություն, պարոն վարչապետ, պարոն վարչապետ, դրա մասին ելույթի ժամանակ։